երկու տարուց ավելի մենք տեսնում ենք, որ Հայաստանում սահմանադրական կարգ որպես այդպիսի գոյություն չունի, կա այսպես ցեղապետության նման մի երևույթ Հայաստանում, որի ղեկավարը փորձում է իր խնդիրները առաջ տանել զորպայությամբ և ամենատարատեսակ բռնի, ամենատարատեսակ ամբարոյական մեթոդաբանությամբ. Այն, որ Քոչարյանի գործ կա, մարտի 1-ի գործ չկա, դրա մասին խոսվում է երկու տարուց ավելի. Երկրորդ նախագահին Հայաստանի ներկայիս իշխանությունները փորձում են և փորձել են ամեն գնով, այսպես ասած, դատապարտել. Բայց անգամ սահմանադրական դատարանի որոշումը, միաձայն որոշումը, դրա ամենավառ ապացույցն էր, որ մարտի 1-ի գործ ըստ էության գոյություն չունի, գոյություն ունի, նորից եմ կրկնում, Ռոբերտ Քոչարյանին ամեն գնով դատելու գործ։ Հիմնական այսպես հանրությանը հայտնի, հա, այսպես ասեն, գործի որպես այսբերգի գլուխ Ռոբերտ Քոչարյանի անձն է իհայտ եկած, և պատճառները շատ պարզ են եղել, հիմա էլ պարզ են. Նիկոլ Փաշինյանը երկու տարուց ավել, շուրջ 3 տարի է արդեն երկիրը ձախողել է, երկիրը հասցրել է աղետի բերան, երկիրը կապիտուլացրել է, Արցախը հանձնել է, 5000-ից ավել տղաների գլուխ է կերել, դրա հետ մեկտեղ նա երկիրը չի կառավարել։ Նիկոլ Փաշինյանը փորձել է իր բոլոր ձախողումները, իր չաշխատելը բացատրել, որ ինքը պայքարում է նախկին ռեժիմի, նախկին ռեժիմների, այսպես երևութական մի տեսակ հողմաղացների դեմ, պայքարի դեմ, այս տրամաբանությամբ է Նիկոլ Փաշինյանը գործել և գործում։ Ես չգիտեմ Հայաստանում ապուշներ այդքանակի կան թե չկան, որ աշխատի, բայց իմ կարծիքով և իմ տեսածով, իմ շփումներով, իմ հարաբերություններով մարդկանց հետ կարող եմ ասել, որ Հայաստանում իրոք այդքանակի, որոշիչ քանակի, կներեք իմ արտահայտության համար, ապուշներ գոյություն ունեն, որպեսզի Նիկոլ Փաշինյանի ստերին, կեղծիքներին և անբարոյականությանը հավատան։ Տեսեք, նաև դատախազների չներկայանալ, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում էր, որ ըստ էության սահմանադրական դատարանի որոշումը հստակ ազդակ էր, որ այդ հոդվածը գոյություն չունի, և դատախազները, կարծում եմ, հասկացան, որ այլևս անիմաստ է իրենք ներքաշված լինեն այս խնդրի մեջ։ Տեղից էլ գլխավոր դատախազը իր տեղակալներով և հենց Ռոբերտ Քոչարյանի գործում ներգրաված դատախազները կարմիր գծերը շատ վաղուց անցել են, և իրենք կարծում եմ խնդիրներ ունեն հիմա, հետագայում, կապված օրենքի հետ և բարոյականության հետ, և այս մարդիկ հիմա չեն հասկանում, թե ինչի համար պետք է գնան, և Նիկոլ Փաշինյանի կացինը ձեռքը վերցրած չեղած հոդվածով ապօրինի գործողություններին մասնակցեն։ Տեղից էլ շատ արդեն իրենք կարմիր գծեր են անցել և մասնակցել են։ Շատ է խոսում սրա մասին, որ ընդդիմությունը սխալվում է, սայթակում է, որտեղ շարունակում է ամեն ինչ փորձում է պայքարը տանել սահմանադրական ճանապարհով։ Նախ դուք համաձայն եք դրա հետ, ոչ, և մյուս կողմից էլ, երբ որ կապիտուլացիան էս ամեն ինչի մասին հայտարարվեց, թվում էր, թե դե սա, չգիտեմ, և ողբերգություն էր, և աղետ էր, և անամոթություն էր, և դաղաճանություն էր, ամեն ինչ իր մեջ ամբողում էր։ Եվ երբ որ զուգահեռ ընդանում էին դատավարությունները նախագահների մասնավորապես, գեներալների նախագահիվան, թվում էր, թե գոնե սրանից հետո պետք է սա ամեն ինչը դատարի, կամ պետք է ընդհանրապես արհամարեն այն դատարանները կամ այն դատախազներին, որոնք շարունակում են ենթարկվել, իսկ մենք տեսնում ենք, թե 26 տարի ինչ են անում իրենք, ընդ որում դրա մասին ինքը բացահայտել, Նիկոլը բացահայտ դրա մասին խոսում էր, արդյոք պետք չէ արհամարել, բոյկոտել այս ամենը և չգնալ, և դուք արդյոք ճիշտ եք գտնում, որ պետք է շարունակել միևնույնը, միայն սահմանադրական ճանապարհով, օրենքի տարին համապատասխան, եթե դուք տեսնում եք նախագահները և ընդդիմությունը շարունակում են օրենքի տարին համապատասխան պայքարել Նիկոլի դեմ, իսկ ինքը, ինչպես տեսնեք, 5-րդ ամիսն է ավարտում, շարունակում է մնալ իշխանության։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական ինքնասպան է, դրա համար է այդպես գործում, մյուսները, ընդդիմադիրները անհատապես և խմբային առումով գործում են իրենց պատկերացրածի և իրենց շահերին համահունչ։ Դա նորմալ երևույթ է, ամեն մեկ ինքն է որոշում, թե իր ստրատեգիան, թե իր տակտիկան։ Եթե մենք պատմությունը դրա բազմաթիվ օրինակներ ունի, մի գուցե այլ ժողովուրդների մոտ, մի գուցե պատմական այլ շրջափուլերում, նման աղետի հասցրած իշխանությանը և պատասխանատուներին ուղղակի առանց դատու դատաստանի հրապարակի մեջտեղը կախաղանքը բարձրացնեին։ Հայաստանում այդպես չեղավ,
Երևի թե բազմաթիվ պատճառներով, որի գնահատականները հետագայում կտան պատմաբանները։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի հետ սահմանադրական խաղ խաղալը եւ այդ ճանապարով գնալը որոշակիորեն, այսպես արդյունավետության հետ կապված խնդիրներ է առաջացնում եւ դա շատ մոտ ապագայում պարզ կլինի արդեն բոլորի համար։ Ինչու՞, որովհետեւ երբ դու փորձում ես խաղալ մի խաղի կանոններով, որը քո մրցակիցը չի ընդունում, եւ նրա խաղի կանոնները խաղի կանոնների բացակայությունն է, դժվար է այդ պարագայում հաջողել, բայց նորից եմ գործում, ընդդիմությունը, ընդդիմադիրները անհատապես եւ խմբային առումով իրենք են որոշում իրենց ռազմավարությունը, եւ դրա արդյունավետությունը կարծում եմ շատ մոտ ապագայում արդեն կերևա, եւ համ իրենք, համ հասարակությունը, համ պետությունը, համ համայն աշխարհը դրանում կհամոզվի, ինչքանով էլ արդյունավետ, ինչքանով արդյունավետ չէ։ Այն որ Նիկոլ Փաշինյան կոչվող վարչապետը Հայաստանում երբեք սահմանադրության նկատմամբ հարգանք չի ունեցել, երբեք սահմանադրական կարգ չի հարգել, դա ակնհայտ է եղել նրա իշխանության գալու հենց առաջին իսկ օրվանից։ Այդ մարդը քաղաքական ինքնասպան է, հայտնի այսպես ժողովրդական խոսք կա, որտեղ բարակ է, այնտեղ էլ թելը թող կտրվի, այդ սկզբունքով գործում։